Ամբողջովին իրավունքի տաղավարում այսօր հյուրընկալել ենք երաշտագետ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի թանգարանի վարիչ Տիկին Նանա Մարգարյանին։ Տիկին Մարգարյան, առավոտյան զանգահարեցիք իրավունքի խմբագրություն, նշելով, որ ձեզ աշխատանքից Կոմիտասի պետական կոնսերվատորիայի թանգարանի վարիչի, հա, պաշտոնից ազատել են, նշում եք, որ այդ ամենը անօրինական է, ձեզ տեղյակ չեն պահել, և ինչպես նախնական զրույցում նշեցիք, այդ ամենը կրում է քաղաքական, հա, բնույթ, ունի քաղաքական ենթատեքստ, խնդրում ենք մանրամասնեք։ Մեծ սիրով, ուրեմն ես ձեզ ասեմ, որ այս պատմությունը ունի որոշակի նախադրյալներ, քանի որ Երևանի պետական կոնսերվատորիայի ռեկտոր Սոնա Հովանիսյանը, կարելի ասել, մեկ տարի շարունակ հետապնդումների մեջ է գտնվում, հալածանքների տարբեր տեսակի, որոնք դրսևորվում են տարբեր տեսակի փաստաթղթային նմուշներով, ուրեմն ծանուցումներով, նկատողություններով, բազմաթիվ, իբրև թե ես կարգեր եմ խախտել կոնսերվատորիայում, իբրև թե ինձանից բողոքներ են եղել, բնականաբար դա նման իրողություն չէր կարող լինել, քանի որ ես 17 տարի շարունակ աշխատելով Երևանի պետական կոնսերվատորիայում 2004 թվի հոկտեմբեր ամսից անցել եմ աշխատանքի, և կարելի ասել հիմքերից այսպես փորձել եմ կայացնել Երևանի պետական կոնսերվատորիայի թանգարանի կաբինետը, և ինձ այնքանով հաջողվել է, քանի որ կարելի ասել փլատակերից հանված նյութերի և իմ ջանքերի բազմաթիվ մակարումների շնորհիվ կարողացել եմ ստեղծել ինչ-որ մի գեղեցիկ անկյուն։ Այդ նյութերի հիման վրա, ի դեպ, առաջին անգամ Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի պատմության մեջ ստեղծվել է կոնսերվատորիայի 85-ամյակի կապակցությամբ փաստավավերագրական գիրք, և որը ունեցել է շատ մեծ արձագանք, ռուսերեն լեզվով է սկզբից տպագրվել, հետո կար ինչ-որ կային միտումներ թարգմանելու հայերեն, անգլերեն լեզուներով, բայց այդ հարցը ինչ-ինչ պատճառներով կանգ առավ։ Ուրեմն Երևանի պետական կոնսերվատորիայի թանգարանի արխիվային ցանկը այնքանով հարուստ է, բազմերանգ, այնքանով բազմաբովանդակ է, որ պատկերացրեք, որ ես ունեցել եմ տարբեր միջբուհական կապեր, մենք միշտ մասնակցել ենք Երևանի պետական համալսարանի թանգարանի աշխատակիցների հետ, Երևանի պետական մանկավարժական համալսարանի հետ։ Ինչու եք այս հալածանքներին հիմա ենթարկվում։ Միայն կարող եմ վերագրել այն հանգամանքը, երբ որ հեղափոխության հետևանքներով սկսեցին պաշտոնափոխվել բուհերի ռեկտորները և այլ տարբեր անձինք, տարբեր համակարգերում կրթական և այլն, երբ որ եկավ ռեկտոր Սոնա Հովանիսյանը, նա անմիջապես սկսեց աշխատանքից հեռացնել, կարելի ասել, այն հիմնական կորիզը, ում կարելի է հեռացնել, երևի թե այդ կարգադրությունը եկել էր վերևից, որ մենք կառուցում ենք նոր տիպի համակարգ, նոր տիպի, կառուցվածք և այլն, և առաջի կարելի ասել հնձահարման զոհերը դարձան որոշ ամբյոնի վարիչներ, ինչպես օրինակ ժողովրդական արտիստներ Ռոբերտ Ամիրխանյան, Երվանդ Երզնկյան, դեկան ժողովրդական արտիստ հայտնի ջութակահարտ Էդուարդ Թադևոսյանը, և շատ ուրիշ, Վարդան Աճեմյանը, և շատ ուրիշ ուրեմն հայտնի արվեստագետներ, բայց նաև տարբեր ուրեմն աշխատանքային պարտականություններ կատարող
անձինք, ասենք թե պահակներ, դիսպեչերներ եւ այլն։ Եվ կարելի ասել, դա ամենաառաջի սերուցքներ, որ այսպես մաղվեց եւ մնացին այն հին աշխատողների մի որոշակի ցանկ, երևի թե դա գալիս էր վերևից այդ կարգադրությունը, որ մենք նորն ենք ստեղծում, նոր մարդիկ պետք է լինեն, եւ գիտեք, հարցը նրա մեջ է, երբ քաղաքական առումով մարդիկ կարող են բանավեճերի մեջ մտնել, բայց այստեղ, երբ որ հարցը վերաբերվում է արվեստագետներին, վերաբերվում է անհատականություններին, այդպես վերցնել քարկոծել եւ զրպարտել մարդկանց, ռեկտոր Սոնա Հովանիսյանին ոչ մեկ այդ իրավունքը չէր տվել։ Եվ ես նա փորձեց մի քանի անգամ ինչ որ չափով ինձ էլ դիմակայել եւ այլն, ես փորձում էի աշխատանքի միջոցով ինձ դրսեւորել այդ ընթացքում, բազմաթիվ էլի նյութեր են հետաքրքիր ընդգրկվել թանգարան, ես քանի որ մեր թանգարանը փոքր է, փորձել եմ ուրեմն համագործակցություն ծավալել տարբեր թանգարանների հետ, ինչպես նաեւ Ռուսաստանի Դաշնության Երևանում գտնվող գիտության եւ մշակույթի կենտրոնի հետ, Երևանի պետական կոնսերվատորիայի ուսանողության հետ, ամբողջ 19 թվի ընթացքում վարել եմ բազմաթիվ, կազմակերպել եմ համատեղ բազմաթիվ ուրեմն մշակութային միջոցառումներ, կապված դա լինի Չայկովսկու անվան հետ, լինի Մուսրսկու հետ կապված, Պուշկինի հետ կապված, եւ արժանացել եմ, թող չթվա դա ինչ որ գովասանք ղեկավարության կողմից, ռուս համագործակցության դաշնակցության ղեկավարության կողմից, հանձինս Ռիբինսկի կողմից բարձր գնահատանքի։ Եվ առհասարակ ես գտնում եմ, որ այնքան մեր մշակույթը, մեր հայ արվեստը կրել է իր վրա ռուսական դպրոցի ազդեցությունը, մեր բոլոր անվանի կոմպոզիտորները, դա լինեն Արնո Բաբաջանյան, Արամ Խաչատրյան, բոլոր կատարողները, Մեդեա Աբրահամյան, բոլորը անցել են եւ կերտել են ռուսական դպրոցի ազդեցությունը։ Ահա, տեսեք, դուք նախնական այս այդ զրույցում նշեցիք, որ կոնսերվատորիայի ռեկտոր Սոնա Հովանիսյանի ամուսինը կուսակցական է, ինք այլը, հա, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ է, նաև նշեցիք, որ ձեր աշխատասենյակի կողպեքը կոտրվել է, խնդրում եմ նշեք, հա, մանրամասնեք, ինչու կոտրեցին ձեր աշխատասենյակի կողպեքը եւ առհասարակ կուսակցական ռեկտորի կուսակցական, ահա, ամուսինը ինչ կապ ունի այս ամենի հետ ըստ էության։ Ըստ էության ես ձեզ ասեմ, որ բնականաբար, երբ որ եկավ Նիկոլ Փաշինյանը, իդեպ ես ոչ մի բան չեմ կարող, ասենք, ինչ որ ժխտել, մենք նույնիսկ անձնապես ծանոթ ենք եղել, եւ ասենք, ես մտածել եմ, որ կարելի է որոշակի այս ամեն ինչը դիտելուց հետո, երբ որ կոնսերվատորիայում երբեք չի եղել ծանր մտնոլորտ, երբեք չեն եղել լարված հարաբերություններ, ասենք բացառությամբ մանր մունր փոքրիկ վեճերի, ամեն ինչը իր հունով է ընթացել, եւ հանկարծ այս ռեկտորի հայտնությունը դարձավ մի ահռելի, ինչ որ, չգիտես, ուղակի գեստապոյական օջախի մտնոլորտ է ստեղծվել այսօր կոնսերվատորիայում։ Եվ այդ չարաշահումները, որոնք իրականացվում են նաև որոշակի անձանց միջոցով, որ իբր թե ամեն ինչը օրենքի մեջ է գնում, բայց իրականում դա այդպես չէ։ Հիմա ես ներկադրությամբ չեմ կարող ասել, որ Արտուր Մանուկյանը իմ քայլական կուսակցության պատգամավոր իր ամուսինն է ներկայումս, բայց ես գիտեմ, որ նա իր երգչախմբում երգել է, նախկինում եղել է ինչ որ ամուսին, թե ինչ որ համա, այսպես, կենսական առումով նկատի ունեմ զուգընկեր, բայց էականը նաև, որ այս համախմբվածությունը
միայն բուն Նիկոլական այս բանի համակարգի պարտադիր ստեղծումը, շատ կներեք, Երևանի պետական կոնսերվատորիան ժամանակին եղել է մեր քաղաքի ամենաբարձրաստիճան բուհերից մեկը, քաղաքի զարդն է եղել։ Եվ երբ որ աշխատում ես 17 տարի, ես 91 թվականից սովորել եմ այդտեղ, երկու ֆակուլտետներում եմ սովորել, եւ ես փոխել եմ բազմաթիվ ռեկտորներ, ես տեսել եմ Էդգար Հովանիսյան, Տիգրան Մանսուրյան, Արմեն Սմբատյան, Սարաջև եմ տեսել, Շահինյան եմ տեսել, բայց այսպիսի եզակի օրինակ ես այս միջադեպից հետո ռեկտորի հետ շատ լուրջ խոսակցություն եմ ունեցել եւ խոստովանել եմ իրեն, որ դուք կոնսերվատորիայի պատմության մեջ այն եզակի ռեկտորն եք, որ իր աշխատակիցների հետ խոսում է միայն ոստիկանությունով եւ դատավարությունով։ Ինչու կոտրեցին Կողբեքը ձեր աշխատասենյակի քննարկումը։ Ուրեմն միջադեպը այսպես պատահեց, քանի որ այս նախադրյալները բերում էին բոլոր տեսակի այս նկատողություններ, կարքես խախտել, որը չգիտեմ օրենքից դուրս ինչեր ես արել եւ այլն եւ այլն, օրենքից դուրս նկատի ունեմ երևի թե ես նաև ակադեմիայում հայցորդ եմ, ես ներկադրությամբ լուրջ դիսերտացիոն թեզի վրա եմ աշխատում եւ պետական օրենքով հասնում է նաև ինձ տարեկան 40 ժամ բացակայել եւ զբաղվել գիտական գործունեությամբ։ Երևի ռեկտորը նկատի ուներ դա, որ ես օֆիցիալ գնում եմ ակադեմիա դասընթացների եւ գալիս եմ եւ իմ ժամը շարունակում եմ մինչեւ 7-8-ը։ Ի տարբերություն շատ աշխատակիցների, այսինքն կարելի է ենթադրել, որ ձեզ զրպարտում են, այո։ Կարելի է ենթադրել, թե պետ, ես փետրվար ամսին գրեցի նամակ Նիկոլ Փաշինյանին խնդրանքով, որ կոնսերվատորիայում շատ դաժան իրավիճակ է տեղի ունենում, շատ ծանր մտնոլորտ է եւ մի մասը, օրինակ իրավաբան խորհրդատու, որը արդեն 6-7 ամիս է Ամերիկայի Միացյալ Նահանգներում է, բայց չգիտես թե ինչու իրա տեղը լավ պահպանվում է, Մարիամ Վարդանյան, տնտեսական գծով, ֆինանսա-տնտեսական գծով պրոռեկտոր Քրիստինե Մեյմարյան, գիտական գծով պրոռեկտոր Ծովինար Մովսիսյան, որը կարծես թե համարվում է, համարվել է, այսինքն իմ անմիջական ղեկավարը, որի գործունեությունը ծավալվել է ամբողջ այս իր ընթացքում, գործավարության ընթացքում, որ անգամ մեկ անգամ չի այցելել թանգարանը, բացի այս վերջին միջադեպը, որ Կողբեքը կոտրվել է, եկել են, փորձել են Կողբեքը կոտրեն։ Ովքեր են փորձել։ Ուրեմն ստացվել է այսպես. ես ունեցել եմ ծանր 2 վիշտ ապրիլի 21-ից մինչև 28-ը ներառյալ։ Իմ մերձավորների հետ կապված, իրար հետևից, հիմա շատ մանրակրկիտ չեմ բացատրում ովքեր են, ինչ են, վերջնի վերջո դա այնպես չէ, որ թաքցնելու բան է մեր փոքր քաղաքում, երբ որ բոլորը իրար ճանաչում են։ Եվ ես նույն օրը ներկայացել եմ 21-ին, դիմում եմ գրել Սոնա Հովանիսյանի անունով, որպիսի նա ինձ թույլ տա հանձնարարականը հետաձգել այս պատճառով, նաև կորոնայի պատճառով։ Ապրիլի 21-ին։ Այո, այո, որովհետև նույն կոնսերվատորիայում, նույն այն հարկում, որտեղ ես եմ աշխատում, 5-6 լուրջ դեպք են եղել, իսկ շենքում կոնսերվատորիայի մահացու դեպքեր են եղել։ Իմ ահը վախը եղել է այնքան շատ, որ ես նույնիսկ դիմում եմ գրել, պահանջել եմ հատուկ դիմակներ, ձեռնոցներ, բժշկական խալատ, որպիսի ես գնամ այդ հանձնարարականը պահեստուն տեղադրված նյութերի մեջ, փոշոտ, կեղտոտ աշխատեն, վերցնեն, վերծանեն եւ այլն։ Բայց ոչ մի բան ինձ չեն տրամադրել։ Երկրորդը, այդ դիմումը, որ ես իմ մերձավորների կապակցությամբ ներկայացրել եմ, նույն ձևի հրաժարականի է մերժվել է Սոնա Հովանիսյանի կողմից այդ երկարաձգումը։ Ինձ տված էր ժամկետ մինչև ամսի 26-ը։ Ամսի 26-ին, շատ կներեք, ես Աստվածից չէի հարցրել, հա, թե իմ մորաքույրս կմահանա այդ օրը, եւ ստացվեց այդպես, երկրորդ մահը։ Եվ բնականաբար ես պետք է նախընտրեի, գնայի իմ մերձավորի թաղմանը, արարողությանը մասնակցեի։
Ապրիլի 27-ին ինձ զանգահարում է Երևանի պետական կոնսերվատորիայից հերեկով։ Ես ժամը 12-ին զանգահարել եմ ռեկտոր Շուշանիկ Մեհրաբյանին, զգուշացրել եմ, որ իմ հետ սենց ծանր միջադեպ է եղել, ես հնարավոր է երկու օր չլինեմ։ Բայց ես հանձնարարականի մի մասը կատարել եմ, մի մասը կապված է այդ ուրեմն պահեստի նյութերի հետ, որ պետք է դուրս բերվեն։ Երկու ժամ անց ինձ զանգել է քարտուղարուհին, Անահիտ Սամսոնյանը, ես իմ ստորագրաթերթիկը իրա մոտ եմ, ուրեմն ամսական աշխատանքի այցելության այնտեղ եմ նշում, և ինձ ասել է, դու որ գաս, միջև ամսի 23-ը կստորագրես, որովհետև դու արդեն հեռացված ես աշխատանքից, ինչպես եմ հեռացված, հոգեհանգստից առաջ մարդուն գոնե այնքան տակտ ունենան, գոնե այնքան, գոնե մի խոսքով ասեն, գիտեք, ցավակցում ենք, քեզ հետ այսպիսի մի ծանր բան է եղել, երբ կգաս, որ ասենք, ինչ-որ մի բան էլի, ասենք, թե որ մենք ընդհանուր հայտարարի գանք, մենք բանակցենք, տեսնենք ինչա, ինչ չի, հետագա մեր աշխատանքը։ Ինձ հոգեհանգստից առաջ նման լուր են բանանում, այդ տրամադրությունով, որպեսի ես գնամ, ուրեմն, հոգեհանգստի։ Ես մի ձևի կապվում եմ ընդհանուր բաժնի վարիչի հետ, Սուսաննա Փիրուզյանի հետ, և ասում եմ, սա ինչ հարց է, նա ինձ պատասխանում է, որ ես չգիտեմ, ես եկել եմ աշխատանքի և տեսել եմ քո հրամանը իմ սեղանին դրված է։ Եվ ես իրեն խնդրում եմ, որպեսզի ղեկավարությանը հայտնի, որ ես վաղը թաղումից հետո անմիջապես կգամ, կներկայանամ, ուղղակի մի ձևի ինձ սպասեք, ընդառաջեք։ Ասում է, լավ, հաջորդ օրը թաղումից հետո ես նույնիսկ գերեզմաններ չեմ գնում, ես միայն այցելել եմ Սքո այդ սրահը, իմ հրաժեշտն եմ տվել իմ մորաքրոջ, իմ հարազատ մորաքրոջ հետ, և այնտեղից ես գալիս եմ կոնսերվատորիա և հայտնաբերում եմ, որ գմոտենում եմ թանգարանի դռանը և հայտնաբերում եմ, որ կողպեքը կոտրված վիճակում է։ Շուրջը հարցնում եմ, ոնց է եղել, ինչ է եղել, ոչ մեկ չի կարողանում պատասխանել։ Բարձրանում եմ երկրորդ հարկ ղեկավարության սենյակ, և պրոռեկտորի հետ գիտական գծով ունենում եմ խոսակցություն Ծովինար Մովսիսյանի հետ։ Սա ինչ հարց է, ասում, նա ինձ պատասխանում է, որ դու հեռացված ես, ի՞նչն է պատճառը, որ ես հեռացված եմ, դու կարգ ես խախտել, ո՞ր կարգն եմ խախտել, դու աշխատանքի չես ներկայացել, բայց ես ասում եմ, զգուշացրել եմ դրա մասին, այդ պահին գալիս է ռեկտորի օգնականը և հաստատում է, որ ես զանգահարել և զգուշացրել եմ։ Այդ պահին նորից գալիս է դիմացի սենյակից ռեկտորը և սկսում է ինձ հեգնել, ես ասում եմ, դա այնպիսի մի դեպք է, որ հնարավոր չի թաքցնել, դրա մասին ամբողջ քաղաքը գիտի, նա ինձ հեգնանքով պատասխանում է, ինչի դուք այդքան հայտնի մարդ եք, որ ամբողջ քաղաքը եկել է ձեզ ցավակցել է, այսպիսի ծաղրական, չգիտես ինչ, մոտիվացիա։ Ի վերջո չփորձեցիք պարզել, կողպեքնով էր կոտրել, ապա դիմել իրավապահներին, քանի որ ըստ էության խոսում ենք հանցագործության, հա, մասին։ Այո, կարելի ասել այդպես, և ես հուզված վիճակում իհարկե խոսակցություն ունեցա ռեկտորի հետ, և ասեցի, դուք ասեցի, այս ամեն ինչի համար պետք է պատասխան տաք, ես ձեզ դատի եմ տալիս, և իմ խոսքերը սովորական խոսքեր չէին, ես անմիջապես հաջորդ օրը դիմել եմ փաստաբանին, ամբողջ փաստաթղթերը տրամադրվել է, և այլն, և իրոք ներկադրությամբ հարցը գտնվում է դատավարության մեջ, և բոլոր զննունները փաստաթղթային ցույց են տվել ամբողջ անօրինական հիմքերի վրա է եղել։ Ահա, մի խոսքով, իրավապահ մարմիններին և ԿԳՄՍ-ի նախարարին ես դիմել եմ այն ժամանակ, երբ ինձ եկավ նամակ, որ եթե դուք միջև մայիսի 12-ը չներկայանաք թանգարանի հաշվառմանը, ուրեմն ցուցակագրումը, նմուշացուցակը թանգարանի հետ կապված, ամբողջ պատասխանատվությունը ձեր վրա կընկնի, հերթական մի զրպարտություն, և ես մուտքագրել եմ նամակ ԿԳՄՍ նախարար պարոն Դումանյանի անունով, հրամանագրերով, այդ կոտրած ուրեմն կողպեքի լուսանկարով, և
մեկ օրինակ ուղարկել եմ, մուտքագրել եմ ԿԳՄՍ նախարարություն, որից հետո անմիջապես ինձ պատասխան է եկել, որ ձեր դիմումը ընդունվել է, մենք ուսումնասիրում ենք, եւ մյուս տարբերակը ուղարկել եմ կենտրոնական, ուրեմն կենտրոն համայնքի ոստիկանության գնդապետ Ա. Պապյանին։ Ինձ ասել են, որ մուտքագրվել է, զբաղվում ենք, բայց օրերս առաջ իմացել եմ, որ ինչ-որ 7-8 հոգանոց հանձնաժողովով այդ դուռը բացվել է առանց իմ ներկայության, առանց նախազգուշացմամբ։ Իդեպ, եթե մի մարդ 17 տարի մի սենյակում աշխատում է, հնարավոր է, չէ, իր անձնական գրքերը ունենա, բլոկնոտը, ինչ որ մի թիկնոց ունենալ, հովանոց ունենալ, ամբողջը մնացել է այնտեղ։ Իբր թե մտել են, գույքագրել են, եւ ով է եղել այդ հանձնաժողովի մեջ, ինչ է եղել, որտեղից է եղել ներկայացուցիչ, ոչ մեկին ոչ մի բան հայտնի չի։ Տեղադրվել է նոր կողպեք, եւ չգիտես թե ինչու այդ բանալին գտնվում է նորից գիտության գծով պրոռեկտորի ձեռքում։ Դուք այսինքն բանալի չունեք։ Ես չունեմ, ոչ էլ մուտք ունեմ, որպեսզի գնամ։ Եվ ոչ մեկ ռեալ պատասխան ինձ չի տալիս այդ ուղղությամբ, ոչ ԿԳՄՍ-ն, ոչ ոստիկանությունը, ոչ ղեկավարությունը, եւ ես չգիտեմ։ Ինչ պետք է լինի այդ ամեն ինչի վերջը։ Տիկին Մարկարյան, որոշել եք միանալ Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժմանը, ինչն էր այդ որոշման պատճառը, եւ առհասարակ ինչ եք կարծում հայ-ռուսական հարաբերություններն այսօր Նիկոլական իշխանության ժամանակներում ինչ վիճակում են գտնվում։ Գիտեք ոնց, մի անգամ այն ընդունել եմ այդ առաջարկը, ասեմ ինչու, որովհետև դարեր շարունակ շատ կներեք իմ խոստովանության համար, մենք այնպիսի այսպես աշխարհագրական տարածքում ենք գտնվում, որ մենք ուզենք թե չուզենք, մենք պետք է գնանք ռուս ժողովրդի հետևից։ Պատմությունը ցույց է տվել, նույն արվեստը, նույն հայ մշակույթը ցույց է տվել, ովքեր որ ուրեմն կրթվել են ռուսական համակարգում, հա, եւ լինի դա 10-րդ դարի վերջը, այ նույն մեր էլի ուզում եմ թանգարանի հետ կապեմ այդ հարցը, մեր երրորդ ռեկտոր Անուշավան Տերևոնդյանի ուրեմն ամբողջ այդ արխիվը, որ թանգարանում է գտնվում, այնպիսի նմուշացանկեր կան, որոնք ես եմ հայտնաբերել, եւ դա բերվել է դրսից, իր շատ բան վաղճան է ունեցել այդ արխիվը, մի ձևի փրկվել է, հատիկ-հատիկ ամբողջը բանանելով, պատերին տեղադրելով, ես այնպիսի նմուշներ եմ հայտնաբերել, որ Անուշավան Տերևոնդյանը եղել է ուրեմն Սանկտպետերբուրգի կոնսերվատորիայի շրջանավարտ, ինչպես նաև Պետերբուրգի համասարանի ուրեմն իրավաբանական ֆակուլտետն է ավարտել։ Երևի հայ կոմպոզիտորների մեջ միակ անձնավորությունն է, որ ունի նաև իրավաբանական կրթություն, եւ իր երաշտության ամբողջ մտածողությունն էլ է խիստ կանոնակարգված, եւ ռուսական մշակույթի հետ կապերը, ուրեմն նվիրատվական ուղերձները, Գլազունովի հետ կապված իր մոտիկ ընկերն է եղել, իր ուսուցիչը Գնեսինի հետ կապված, Ռիմսկի-Կորսակովի հետ կապված, եւ ես գտնում եմ մի անգամայն, եթե մենք այսօր չկպնենք ռուսական քաղաքականությանը, չկպնենք ռուսական մշակույթին, մենք այսպես փոշիանում, կործանվում եւ վերանում ենք։ Իմ կարծիքով դա գալիս է ուղակի ընդհանուր մտածելակերպից մեր վարչապետի ներկայիս կամ պաշտոնակատար վերացնել ամբողջ հայ ազգային մտածողությունը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ ձեր հրավերի համար, իմ առաջարկը ընդունելու համար, այսպիսի ծանր իրավիճակում գտնվող հայ մտավորականի բախտի, կարելի ասել, իրավիճակի մասին։